Var ya robot. Alek Poladyan. Who's wrong? Ես արդեն 25 տարեկան եմ, ինքնուրույն էլ կարող եմ օգտվել։ Ինձ եմ օգնել ես ամեն ինչից։ Բարի լույս ձեզ։ Ըղաս, ինչու ինչպես հարկն է չես պատասխանում նամակիս։ Պապ, ես որ դառնա, հիմա աշխարհը շփվում է ձայնային ու թվային նամակներով։ WhatsApp, Viber, Messenger։ Արեք, ինչ ես այս նշանակալի օրվա ընտրամադիր։ Իսկ ինչ օրավոր։ Այսօր վերջապես ես ու մայրդ քեզ համար հարստացու գտակ։ Ես ստիպված եմ իմ հարցը նորից կրկնել։ Էս որ դառնա։ Գրիգորյան Թոմարով 21-րդ։ Իսկ Փոլադյան Թոմարով։ Սկսել ես ցածրակարգ հումորներ անել տղաս։ Որովհետև հոգնել եմ բարձրակարգ ամեն ինչից։ Ես 25 տարեկան եմ, բայց իմ կյանքում ոչ մի ինքնուրույն բան չեմ արել։ Օրինակ։ Օրինակ չգիտեմ, մամ։ Օրինակ լողանալը։ Ես ուզում եմ մենակ լողանալ։ Ուզում եմ, որ լողանալուց ցնցուղը պայեմ ոտքերիս վրա ու ոտքերիս մազերը աջ ու ձախ շարժեմ։ Ուզում եմ, որ շամպունոտ մազերս հետ սանրեմ։ Վերջապես ուզում եմ լողանալուց մենակ երգել։ Բարի։ Արեք, արդեն 25 տարեկան է եւ այսուհետ լոգան կընդունի միայնակ։ Բայց այս առիթով մի հատ լավ երգա պետք ստեղծել։ Լոգ։ Պապ, լողանալը 1000 օրինակներից մեկն էր։ Իսկ որոնք են մնացած 999-ը։ Արեք, դու շատ լավ գիտես, որ մենք ամեն ինչ կանենք մեր միակ որդու համար։ Ասեմ, օրինակ հարսնացու ընտրել, ամուսնանալը։ Ես չեմ ուզում գրկնել Անգլիայի թագուհու սխալը։ Ու չեմ ուզում, որ իմ տանը կրկնվի Հարի ու Մեգանի սցենարը։ Պապ, իսկ ես ուզում եմ ինքս ընտրել իմ հարսնացուին։ Ես ուզում եմ, որ իմ կողակից ինձ սիրի մարդկային որակների համար, այլ ոչ թե փողերի։ Քո հեքիաթային հարստության հաշվին դու հայտնվել ես Forbes-ի ամենացանկալի փեսացուների տասնյակում։ Իսկ դա նշանակում է, որ յուրաքանչյուր աղջիկ մեծ հաճույքով չնկատելու կտա քո թերությունները։ Ու ես չեմ ուզում, որ իմ ամբողջ կարողությունը, կլինիկաների իմ ցանցը, իմ անսահման ժառանգությունը, որը թողնելու եմ քեզ, բաժին հասնի ինչ-որ կենդանիների, ինչպես դա սովորաբար անում են շատ հայտնիներ։ Հիմա դուրս եմ գալիս։ Օր։ Գնում եմ պարապմունքի։ Գոնե նախաճաշըդ վերջացրու։ Մի անհանգստացի մամ, կգամ, կհրամայեմ ինձ կկերակրեն։ Բարև ձեզ, Արգամ Աբգարիչ։ Բարև Սեդրակ։ Արեգին ու շատ իր կլինես։
Արգամ Աբգարիջ, ես Արեգին ինձնից ուշադիր եմ լինում։ Էսա անցած անգամ բանը չկրկնվի։ Ինձ հասցնում ես ողջ ինֆորմացիան։ Ոչ թե հատվածաբար։ Անպայման, անպայման Արգամ Աբգարիջ, լավ Արեգին եկավ կխոսենք։ Ինչ հայղեն, ինչ ես անդրան։ Մենոնք առանց իմ կարծիքը հաշվի առնելու իմ համար աղջիկ են ընտրել։ Այս ձերոնք ճաշակով մարդիկ են, պետքա որ նորմալ աղջիկ ընտրած լինեն։ Սեթո, ես ուզում եմ ամուսնանալ գրագետ, խելացի ու գեղեցիկ կնոջ հետ։ Եթե ուզում ես ամուսնանալ խելոք, սիրուն գրագետ աղջկա հետ, պետք ամուսնանաս 3 անգամ։ Եթե հաստատ քո միտքը չէր։ Ոնց իմացար։ Դե որովհետև շատ խելացի միտք էր։ Լավ, արեք տղա, ես քեզ հեսա սպարինգի ժամանակ ցույց կտամ։ Արուն Փոլադյան, հատ մեջ ավանդական սելֆին չանենք, մինչև պարապմունքը սկսելը։ Խնդիր չկա, սենսեի կանենք, բայց մի հատ հարց տամ, էլի, ինչ ենք ամեն անգամ պարապմունքից առաջ նկարվում։ Տնեցիները չեն հավատում, որ ամեն կիրակի Հայաստանից գալիս եմ Ամերիկա ձեր հետ պարապելու։ Նկարվենք, որ տանեմ ցույց տամ, ուրիշ բաներ չմտածեն։ Լավ։ Դու գնա տանձի մոտ բոքս արա, դու մարտական դիրքում։ Ես արդեն 25 տարեկան եմ, և ուսում եմ ինքնուրույն գողանալ, ծուղը պահել եմ ուզում ոտքերից, մասերը գնալ չուցած, շամպունոտ մասերը սանրել, իմ ընտանի, դու իմ լավ ընտանի, ձեզ խնդրում եմ թողեք լրություն խնդրում եմ։ Ladies and gentlemen, madame et monsieur, տիկնայք եւ պարոնայք, խոսքը տրվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների ամենաազդեցիկ հայի, նորին մեծություն, դոկտոր Արգամ Փոլադյանին։ Սիրելի հյուրեր, երկար չեմ խոսի, որովհետ էլ գիտեք ինչի համար ենք հավաքվել։ Այսօր մենք մեր տղային նշանում ենք ավակի աղջկա հետ։ Պետք չէր պահել, սա ձևականություն էր, մայց մերսի։ Արեգ ջան, տղա ջան, ես գիտեմ, որ դու Մեգին առանց իրար չեք կարող, դրա համար շատ երկար չենք ձգձգի։ Աղջիկս! Քան իրոպե հետո, երբ Արեգը մատանին կդնի… Իրոպե, էլի… Մարիամ ջան, կարող ենք երկու բառ առանձին խոսել։ Մեգի… Մեգի, ես ու Մեգին երկու բառ առանձին խոսենք, լավ։ Արեգ ջան, ամբողջ կյանք արջևում եք, կհասցնեք խոսեք։ Ու երեխաներն առանձնան ավակ։ Երկուսս էլ գիտենք, որ իրար առաջին անգամ ենք տեսնում, ու ես չեմ ուզում, որ մենք ամուսնանանք առանց իրար սիրելու։ Բայց ինչ ես այդպես ասում, ես քեզ սիրում եմ, Արեգ… Օքեյ, բայց ես քեզ չեմ ճանաչում, անգամ չգիտեմ ինչ նախասիրություններ ունես։ Ես սիրում եմ այն, ինչ սիրում ես դու։ Իսկ ինչ եմ սիրում ես… Ընթերցանություն, պոկեր, մարտարվեստներ։ Դա կարելի է իմանալ իմ ինստագրամյան էջից, օրինակ դու ուտելիքներից ինչ ես սիրում։ Դա էլ
կարելի է իմանալ քո Instagram-ից։ Ես սիրում եմ այն, ինչ սիրում ես դու։ Ես լայքում եմ այն, ինչ լայքում ես դու։ Լավ, օրինակ սպորտսմեններից, երգիչներից, դերասաններից ո՞ւմ ես սիրում։ Այդ հարցում մենք լրիվ նույն ճաշակն ունենք։ Ես սիրում եմ նրանց, ում սիրում ես դու։ Չեմ, դու քո սեփական կարծիքը ճաշակը չունես։ Չէ։ Իմ կարծիքն ու ճաշակը նշանակություն չունի։ Ես ուզում եմ հավերժ հնազանդ լինել քեզ, կատարել քո բոլոր հրամանները, ինչպես հայ կնոջն է որը։ Ես լիքը երջանիկ օրեր եմ սպասում, Փոլադյան ջան։ Էս երեխեքը կփսակվեն, թորներ կունենանք։ Շատ միշտ աբերակ։ Թորը հեսա է բան չի։ Դրա համար ամիսներ են պետք։ Ես դա ձեզ որպես բժիշկ եմ ասում։ Մնաք, եթե ես քեզ հրամայեմ 5 հատ պրեսանել, կանես։ Էս վարկյանիս։ Որ քեզ հրամայեմ, ասենք, պրեսանել ու զուգահեռ կակադոյի ձայնանել, կանես։ Բայց ոնց որ լավ էլ հեսայի պահը։ Մեկ ես ինչ ես անում։ Պրես։ Վեր կաց հատակից։ Մեկ ես ուզում եմ, որ դու վեր կենաս ու գնաս։ Շուտ է։ Սուսնում եմ, ինչ ես է։ Պապ, ես ուզում եմ, մենք խոսենք։ Պապ, ես հավոր հոգնած եմ։ Խնդրում եմ, ինձ մի ամիս ժամանակ տուր, գնամ ինչ-որ տեղ հանգստանամ։ Համել կմտածեմ ամուսնանալու մասին, կվերադառնամ ու կամուսնանամ, լավ։ Լավ։ Վատ գաղափար չի։ Մենք ասենք Ուելս, Նոր Զելանդիա, Խորվաթիա։ Ես ամենուր ազդեցիկ կապեր ունեմ։ Կզանգարեմ քեզ։ Թագավորի պես կդիմավորեմ։ Այ ես հոգնել եմ այս թագավորի պես լինելուց։ Ուզում եմ գնալ այնպիսի միտեղ, որտեղ արտոնյալներ չկան, պապ։ Ուրեմն գնա Հայաստան։ Իմա այնտեղ համ արտոնյալներ չկան, համ էլ շատ լավ առիթ է, որ հայրենիքդ տեսնես։ Այ իմ ջրոց, դա իմ բաց թողումն էր։ Ինչ բաց թողում, պապ։ Ես ոչինչ չեմ խնայել, որ դու ազատ կարողանաս շփվել քո հայրենի լեզվով, սակայն երբևէ մտքովս չեր անցել, որ դու դեռ քո հայրենիքը չես տեսել։ Գնա, համ էլ Հայաստանը կտեսնես։ Ահա։ Ուրեմն մի ամսից կվերադառնամ ու կխոսենք ամուսնանալու մասին, լավ։ Բայց մի պայմանով։ Սետրակին հետդ կտանես։ Դու առաջին անգամ ես լինելու Հայաստանում։ Իսկ դա այնտեղ ծնվել ու մեծացել է։ Եթե իհարկե դա մեծանալ կարելի համար է։ Լա, մերսի։ Ուշադրություն, նշանդրեքը հետաձգվում է։ Երբ կգանա մեկ ամսից, երբ Արեգը կվերադառնա Հայաստանից։ Սեթոր, շուտ հավաքվի, գալիս եմ հետևից, մենք գնում ենք Հայաստան։ Ցավակցում եմ, ավեր քանի տարեկան է։ Սեթո, մարդ չի մահացել։ Ինչ են գնում Հայաստան։ Հանգստանալու։ Արիկ ջան, Հայաստանում սկի հայերը չեն հանգստանում, այնքան թույն երկրներ կան՝ Լիտվա, Իգիպտսա, ի՞նչ Հայաստան։ Գոնե Վրաստան է։ Եթե գալիս ես, ուրեմն հավաքվի 15 րոպեից ձեր տան դիմացնեմ, լավ։ Պարոն Փոլադյան, ձեր բոլոր ճամպրուկները հավաքված են։ Ինձ քիշացնեք, ես գնում եմ մշտական բնակության, թե ուղղակի հանգստանալու մեկ ամսով։ Դուք գնում եք մեկ ամսով հանգստանալու։ Դոնն եկեք առաջին անհրաժեշտության պարագաները դնենք ու մենակ մի ճամպրուկ լինի, լավ։ Մերսի։ Ճանապարհին չէի ուզում ասեմ, ինչով չհասնեինք Երևան։
Բայց հիմա ասում եմ, այս օրվանից մոռանում ենք շքեղ կյանքի մասին, ապրում ենք հասարակ մարդկանց պես, ոչ մի ճոխություն, ոչ մի շքեղություն, ոչ մի լաքշերի, մինիմալ ծախսեր, լավ? 100% 100% ես չեմ ձգի։ Լսիր Սեթո, իմ Հայաստան գալու հիմնական նպատակը դա հարսնացու գտնելն է, հասկանում ես? Ես ուզում եմ գտնեմ նենց աղջկա, ով կսիրի ինձ, այլ ոչ թե իմ հոր փողերը։ Ու սրա մասին գիտենք մենակ ես ու դու։ Ու եթե հանկարծ ինչ-որ երրորդ մարդ իմացավ, օրինակի համար իմ պապան, ուրեմն նովը ասել, դու ես ասել։ Ասաս Սեթրեք, Արգամավ Գարիչ, մենք իջանք Երևան, ամեն ինչ լավա, նորմալ հասել ենք։ Ապրեք։ Չես մոռացել, չէ՞, որ ես պետք է տեղյակ լինեմ իմ միակ ժառանգի ամեն քայլից, ամեն բաժակ վիսկիից և ամեն նոր ծանոթուհուց։ Ինձնից շուտ տեղյակ կլինեք, Արգամավ Գարիչ։ Սեթո, գնացինք։ Բարի գալուստ Հայաստանի Հանրապետություն, ծավները տանեմ, մեքենա պետքա։ Չէ, մերսի, մեզ տաքսի է պետք։ Այլի, տաքսի, աշկիս տեղից չեք, բայց իմացեք, Հայաստանում ըտենց մեքենա չկա, որ տաքսաված չանի։ Նախորոք ասում եմ, դոլար չեմ վերցնում, որովհետև ըստ Հայաստանի Հանրապետության օրենքների ես դոլար չեմ կարա վերցնել։ Իսկ ես տարածքում մոտիկ չենջ որտեղ կա։ Մոտիկ չենջ, հեսա, դեմներդ կանգնածա, ծավները տանեմ։ Դուր, դուր մաններ։ Եսա ճոշտի հաշվեցին, 20-40, ուղիղ 40,000 դրամ ախտջին։ Ես իհարկե լավ տեղյակ չեմ, բայց ոնց որ սխալ հաշվեցիք, հա? Ցավը տանեմ, այրոպորտում ենք, այրոպորտի գներն էլ հետ է, լստեք, լստեք։ Երևում է, որ աշխարհ տեսած տղեկ եք, տղեկ ես բաբուչկով աղբեր։ Հա, որ իմանաս ինքը ում տղեն ա, ձյաց։ Ում տղեն ա, որ։ Դե չէ, բանը, ուզում է ասել իրա պապան էլ աշխարհ տեսած։ Դե որ տենց աշխարհ տեսած տղեկ եք, հլը մի հատ ես ապաչի նոր չիպսերից կերեք տնամ, սենց համով չիպս աշխարհում կերեցկեք։ Չէ իմանալ, որ խորոված շատ եմ սիրում։ Միստոր համո, ասեմ, կարող չհավատաս, կյանքում չիպս չէի կերել։ Շատ համով ա։ Դնաշ են ենեն ծարակ կերեր, քիչ էլ մենում առագաչապիտակ նկարվեի։ Ծավները տանեմ, բա ինչ եք կործրել Հայաստանում։ Աղջիկ ենք փնտրում։ Աղջիկ։ Հաստորեն դրա համար ես բաբջկով։ Տղեկ ջան, էս էլ ձեր ուզած աղջիկները, ծավները տանեմ։ Չէ, դուք մեզ երևի ճիշտ չհասկացաք, մեզ ուրիշ աղջիկներ էին պետք, ոնց ասեմ… Հալալ կացնակեր տուն տանելու աղջիկ։ Էտա, ուրեմն եկեք գնանք մեր տուն։ Չէ, գնանք ձեր տուն, ինչ անենք, դուք ավելի լավ մեզ տարեք Երևանի ամենայժան թաղամասի, ամենայժան վարձով տունը գտնենք, լավ։ Հը, ուրեմն գնում ենք մեր թաղ, այդ մեր թաղերում ա, գնացինք։
Ժողովուրդ, ժողովուրդ։ Չի որ հարակացանը պետք է մեզ անտերության մատնեք։ Տեսեք, դուք մի օր կարող եք այս շենքում ապրել։ Երեխեքը հիվանդությունից աչք չեն բացում։ Ես ձեր բոլորի բողոքները կհասնեմ պատկան մարմիններին։ Եվ մաքսիմում մի ամսից ես չեմ կփելու, գիտեք։ Արդյոք ձեզ, մենք վարձով բնակարան ենք ման գալիս, ու բնակարանը ինչքան վատ, այնքան լավ։ Իա, բա, իսկական հասցեով եք եկել դա հատ։ Բարի օր, ախպեր։ Ինչքան ժամանակ եք մնալու։ Մաքսիմում մեկ ամիս։ Այս պնդելո շենքը հազիվ է մի ամիս դիմանա։ Եկեք իմ հետ։ Համեցեք, ախպերներ ջան, բադ ես դե շատ հարմադավետա, իր աստիճաններով, իր բնվելու երկաններով, իր բոլոր հարմադություններով։ Ահա, ես է բնակարանը։ Բադ ես ախպերս։ Իսկ մեբել հուբուլ կա։ Բրատ դե պնդելու էլի, ավելավ մտնենք ձեր աշխով տեսեք։ Համեցեք, ախպերջ, համեցեք, համեցեք։ Էսի միջանցքնա իր լույսով, իր դռներով, լուրջ կեքով, անավես կեքով, մի խոսքով ամերիկացիների ասած comfortable, unbelievable։ Ահա, հենց էս է, մենք վերցնում ենք բնակարանը։ Տղեկ ջան, բայց մի հատ պայման կա, պետք է այս կրավաթը տանեմ։ Քաղը քիչ։ Դե ինչ, պատուկամ։ Պատիո ախպերս։ Էս բանալիներն է, էս էլ մորքուրը սա ուղարկե Գերմանիայից։ Գնացի, լավ մնացեք, ձեզ զգացեք ինչպես ձեր տանը։ Արեք ես ուր ենք եկե։ Ինչ ես հրճավանքով նայեմ, տուն է ես որ եկել ենք։ Հա։ Այ ես ա կյանքը, այսենց կյանք է ես ուզում։ Ձերին ես չխարվեք ձեր երջանկությանը, մանավանդ, որ ես ավստատած կինեմ։ Ներեք։ Ներողություն, ներողություն։ Ներողություն, ներողություն։ Բայց Հայաստանում առաջին անգամ եմ։